Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան լրերու հերթական թողարկումն է փարեցիզի։ Օրվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ, երկաշարժ Արևմտյան Հայաստանին մեջ։ Ցեղասպան Չանուշարդյանը քոլեն չի հեռացվեր, լուրեր չավախքեն։ Հայ գիտնականները հայտնաբերած են Ալցհայմերին հիվանդությանը բաստողակակետներուն գոյացումը կանխարգելող միջոցներ։ Արունը հայկական ծագում ունեցող խեթական աստված։ Հակուն ավերած է քաշաթաղին շրջանի աղանդ ուղին ախտիր շարձանը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզյանի միկրոփոկը հայտնած է, որ անկարոն հույսուն է 2028 թվականին իրականացնել Զանգեզուրի միջանցքի նախագիծը։ Անոր խոսքով Զանգեզուրի միջանցքն ադրբեջանական հատվածը, որը կսկսվի Փակվեի միջև Քորադիս, ավարտման եզրին է։ Ամիրզյան հավելել է, որ Զանգեզուրի միջանցքի շնորհիվ անկարան ուղիղ ելք ունենա դեպի թուրքական աշխարհի երկրներ։ Գրիգոր Ամիրզյանի վերլուծությունը թեմային վերաբերել կրնակ թիթիլ Վեստամինյա TV-ին YouTube-յան էջը։ Արևմտյան Հայաստանի Մալեթյան շրջանը 4 մագիտ դժգունությամբ երկաշարժը տեղի ունեցել։ Համաձայն սոցիալական ցանցի քերտեշտության հաղորդակցության ցնցումներին գրանցված ժամը 15:10-ին Փաթալգազին շրջանը։ Երկաշարժի նախբերը գտնված է 8.76 կիլոմետր խորության վրա, հիշեցուն, որ հունվարին 1-ը Արևմտյան Հայաստանի արևելքը գտնվող Մամիկին Թունջելի քաղաքը 4.2 մագնիտ դժգունությամբ երկաշարժ էր գրանցված, որը աղբյուրը գտնված էր 8.7 կիլոմետր խորության վրա։ Գրադվամիջոցները օրեր առաջ տեղեկություն տարածվեցավ, թե Գերմանիա Քյոն քաղաքը ապավոնտաժված է հայոց ցեղասպանության ուշարձանը։ Կնշվեր, որ ուշարձանը հեռացվել է Քյոնի քաղաքապետարանը թուրք ազգայնականներու ճնշմամբ։ Գրադվամիջոցները, որպես տեղեկության սկզբնախբուր, կնշեն գերմանական վերլրատվական գործակալության հրապարակումը, սակայն ատոր մեջ գրված է, ոչ թե որ ուշարձանը ապավոնտաժված է, այլ ապագայն են հեռացնելու Քյոնի քաղաքապետարանի վերջնական որոշման մասին։ Հուշարձանի ապավոնտաժվածը լալու լրագովներու հեզրուցը հերքեց իշի ցեղասպանությունը նախաձեռնության անդամ Իլիաս Հացպանյանը, նշելով որ հուշարձանը առնվազն մինչև 2024-ին գարուն կմնա իր տեղը։ Արդեն 1 տարի է հուշարձանը իր տեղն է քաղաքապետարանի հուշարձանը նախկին հերացուցերը 2 անգամ 2018-ին և 2022-ին։ Ներկայիս ապավոնտաժման տարածվող լուսանկարները հենց այդ ժամանակ են արված, հայտնեց Հացպանյանը։ Քյոնի քաղաքապետարանը գցանգնան ուրիշ համալի ստեղծի ոգեգոչելու բռնության, ռասիզմի և մարդուրավունքներու ոտնահարման զոհերու նշատակը, սակայն իշիր ցեղասպանություն նախաձեռնությունը կպայքարե, որ մինչև նոր ուրիշ համալիրին կառացումը ինչ դայներ կդևէ, հին ուշադրանը շարունակի մնալ իր տեղը։ 2024-ին փետրվար մարտին հանձնաժողովը պետք է ձևավորվի, որը պետք է որոշի հուշարձանին հետագա ճակատագիրը և քննարկի նոր ուշահամալիրին կառուցման նախագիծը։ Մենք կբնդենք, որ մինչև նորին կառուցումը հինը չպետք է հեռացվի, ասաց Հացպանյանը։ Ավելի վաղ ապավոնտաժման լուրը հերքած է Գերմանիայով հայոց թեմի առաջնորդ տեսցերով Փեյ եպիսկոպոս Իսխանյանը։ Հացպանյանը տրամադրեց լուսանկարի գփաստը, որ ուշարձանը չի հեռացված։ Այսպիսով տեղեկությունը, թե Քյոնի մեջ ապավոնտաժված է հայերուն դեմ իրականացված ցեղասպանության ուրիշ ուշարձանը, կեղծ է, իսկ տարածված լուսանկարները հին։ Հունվար 6-ին Սուրբ Խաչ եկեղեցին մեջ ճավախին հերակելական եկեղեցին հավատացյանը նշեցին քրիստոնեական գլխավոր դոնորերը մեկը՝ Հիսուս Քրիստոսին ծնունդում ու գրդությունը։ Տոնական պատրաստում մատուցած Սուրբ Խաչ եկեղեցին հոգևորը շնոր Տեր Նարեկ Հանատիկյանը, պատրաստին յետ Տեր Նարեկ Գրանյան կադայեշչերի օրհնության ղարքը, ջրոգ ավելացի Սուրբ Միրոն և ջրոն գորնովի աղոթքով։ Ճավախքին Կաճո քյուղին ակումբը վերանորոգելու համար տեղական բյուջեի հատկացված է 143.460 լարի։ Աշխատանքներում մրցույթն արդեն գայացած է Շահաձի անհատ ձեռնարկատեր Արթուր Պետրոսյանը 27.780 լարիով։ Աշխատանքները կսկսեն հաջորդ տարի մշակ մրցույթային փաստաթուղթերում։ Մրցութային փաստաթուղթերու համաձայն աշխատանքները կսկսվեն 2024 թվական ապրիլ 15-ին, աշխատանքը պետք է կատարվի 60 օրվա ընթացքը։ Գվերագանգրվի դանիքը տեղադրվի նոր առանցին, թուրք տեղադրվեն նոր բադուհաններ, նոր փեմ և 100 հանդիտասեցին համանախադեպված նստատեղեր։ Չավախքը տարին շարունակ փայլել սպորտին ասպարե զատոր վարապացույցը Եվրոպայի և Հայաստանի չեմպիոններն են։ Այսպիսով մեր հանդիսատեսը կներկայացնեն գաստարվա սպորտային ցերկբերումները։ Չավախք 2023-ին ունե 8 Վրաստանի և 2 Եվրոպայի չեմպիոն։ 2023 թվականին 8 փռնցքամարտիկները տարբեր դարիքային խումբերը դասած են Վրաստանի չեմպիոններ։ Ինչպես նաև մարզիկները չեմպիոնները ընթացել քիքբոքսինգ մարզաձևին մեջ տարբեր միջազգային մրցաշարերում ընթացքը։ Եվրոպայի կորձող 2 չեմպիոն ունենք փռնցքամարտին մեջ 60 կիլոգրամ քաշային ղարքը Արտուր Կոմցյան և 54 կիլոգրամ քաշային ղարքը Գորա Եվազյան։ Բաթումի գացած մրցաշարում մարզիկներին նույնպես փալուն արդյունքներով են վերադարձած Վրաստանի բրոնզկամարդին ազգային հավաքականի կազմը ընդգրկվեր 8 բրոնզկամարդիկներ։ Անոնք 2024 թվականին կմասնակցեն հավաքներու, մյուս տարի մեծահասակները կմասնակցեն Եվրոպայի առաջնությանը և Օլիմպիական խաղերը ուղեկից ձեռք բերելու համար կմասնակցեն միջազգային 2 մեծ մրցաշարերում։
Իսկ երիտասարդների ֆուտբոլի թիմը 2009-2010 թվականի ծված երիտասարդներու 3-րդ հորիզոնական է զբաղեցուցել Սամսխե Ջավախեթի դատաշրջանային առաջնությունը։ Գրանցած են 6 հաղթանակ, 5 բարդություն և 1 ոչ ոքին։ Տարին հաջողակեր նաև մեր կարդեիսներուն համարանոք մասնակցած են տարբեր մրցաշարերում։ Առաջին հորիզոնական զբաղեցուցերը 9 անգամ, երկրորդը 3 և երրորդը 15 անգամ։ Սպորտ դպրոցին, ֆուտբոլին, վոլեյբոլին, սեղանին, թենիսին թիմերը մասնակցած են համահայկական խաղերում։ Արավելյան Հայաստանի գիտությունների ազգանակազմի աջակցությունը, որը Հրաչաբունյաթային անվան Գենսաքիմիայի ինստիտուտը թերահավատացած են Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգանակազմի երկրորդական և թերագործական քիմիային գիտատեխնոլոգիական կենտրոնը սինթեզած երկու նոր միացություններ։ Ինչպես կդերակացնի Արավելյան Հայաստանի գիտությունների ազգանակազմի գիտության հանրայնացման և հասարակության հետ կապերում բաժինը, այդ միացությունները կընդգրեն Ալցհայմերին հիվանդության զարգացմանը պաստող ացետիլխոլինեսթերազ և բուտիլխոլինեսթերազ ֆերմենտներուն ակտիվությունները։ Հրաչաբունյաթային անվան Գենսաքիմիայի ինստիտուտի տնօրեն Ալբերտ Անտոնիան հայտարարությամբ նշած է, որ միացություններուն հետագա նախաքլինիկական հրաձգություններուն իրականացումը հնարավորություն կուտա ատոնցիման վրա ստեղծել Ալցհայմերի հիվանդության կանխարգելման և բուժման նոր տեղամիջոցներ։ Արունա Խեթական ծովային աստված է, որը անոն նույնական է Խեթական ծով փարին, հայտնի չէ ծովը աստվածության անոնով է գոչված, թե հագարակը։ Աստեղծվածը զուգակցվի հայերեն խոսակցական արուն փարին հետ, որը կնշանակի արյուն։ Popolofor.com հոդվածը հրապարակել է, որի մեջ կքնեն դեսությունը, որը կփորձե կապել հայերեն արյուն փար խեթերեն ծով փարին և նմանատիպ անոնով աստվածություններուն հետ։ Արունա տերմինը խեթերենով կնշանակի ծով, սակայն լեզապանները ենթադրեն, որ այս փոխառությունը հերթերերեն, հաշվի առնելով հնդեվրոպական ստուգաբանության հավանականությունը։ Մյուս կողմից ոմանք ենթադրեն հուրիական ծագում, հատկապես որ Արունայի պաշտամունք ամրոցը գտնված Արևմտյան Հայաստանի հարավարևելյան մասը։ Արունայի քաղաքության մասին հիմնական տեղեկությունը կարելի է քաղել հուրիական տեքստները, մասնավորապես ծովի երկեն, որը հայտնաբերված է խեթեր ու մայրաքաղաք Հատուշային մեջ, որը կնկարագրի անոր ճակատամարտը Փոթորիկի աստծո Թեշուբիին հետ։ Արունայական ծագում ունեցող խեթական աստծո մասին կրնակարդալ Վեստրամինյա TV-ի ինգայքը։ Ադրբեջանակետ Վարսիկ Սիմոնյան լուսանկարը հրապարակած, որի մեջ գերեվի, որ Քաշաթաղին շրջանի նաղանուս փնագավայրի թութուջուր գոչվող տարածքը Փակուն ավերածի օմալին լեռնանցքը զոհված Տիգրան Աբրահամյանի և ինժեներու հիշատակին կանգնեցուցած Խաչքարու շախբյուրը։ Մինչև ադրբեջանական բռնազավթում աղբյուր հուշարձանը կանգուն էր, իսկ կենտրոնը և հուշարձանը կից կանգնեցված են երկու խաչքարեր։ Ֆանտարիզմին ադրբեջանական թրսևորմանը կհանդիպենք նաև Մարտակերտ քաղաքը, որտեղ ավերված է Թանյեր Վահաժանին փողոցը գտնվող Հարութ Բաբայանի և Քարիկ Մնացականին հիշատակն ավերժացնող խաչքարու շախբյուրը։ Չնայած որ արդարադատության միջազգային թաթանը հաստատած է բռնազավթված տարածքները գործողունեքները ներառել մշակութային արժեքներով պաշտպանության դրույթները, որոնք արգել են ցանկացած ժառանգության ոչնչացում։ Կարևոր է նշել, որ խաչքարային թիրախավորումը հանդգապես արգելված գործողություն է գահամարվի ծանր հանցագործությունը ուղղված ողջ մարդկությանը, քանզի հայկական խաչքարային արվեստը, խաչքարային խորհրդաբաշտությունը, վարպետությունը 2010 թվականին ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմէ 2003 թվականին ընդունված ոչնչական մշակութային ժառանգության ցանկը և գահամարվի համարդգային արժեք։ Սա կնշանակի, որ խաչքարային արվեստը ունի համարդկային բացառիկ համընդգրկուն արժեք և միջազգային լրացուցիչ պահպանություն, ինչպես նաև այս հետաքրքրություն կներկայացնի համաշխարհային մշակութային քանդարանը, այնուհանդերձ Փակուն պետական մակարդակով կշարունակի հայկական մշակութային, հակամարդկային ու հակակրթական քաղաքականությունը։ Լրու ավարտինք ու կընտրինք Փինգյոլի երգը Կարիգին և Սոնային կատարմամբ, մացեք, փայլավ։ Gonna